մի անգամ մենք տնտեսությունը հանել ենք ճգնաժամից։ Այսօր էլի տնտեսությունը ճգնաժամի մեջ է։ Ինչ պիտի արվի, որպեսզի մենք հասնենք Հայաստանի տնտեսական զարգացմանը, կարողանանք տնտեսական աճ ապահովենք։ Արդեն հունիսի 8-ից մեր դաշինքի քաղաքականությունը միտված է լինելու արդյունաբերության վերածննդին, բարձր տեխնոլոգիական տնտեսության ստեղծմանը։ Մենք ունենալու ենք մրցունակ Հայաստան հիմնված մեր մրցակցային առավելությունների վրա, մեր բնակչության տաղանդի վրա, ունակությունների և կարողությունների վրա։ Ստեղծելու ենք արտադրված է Հայաստանում քաղաքականությունը, ամեն բան, որ արտադրվելու է Հայաստանում, պետք է ասոցացվի բարձր որակի և տեխնոլոգիական առաջընթացի հետ։ Արդյունաբերությունը կազմելու է համախառն ներքին արդյունքի 25%-ը, համարյա կրկնապատկվելու է։ Ինչպես դա կարող ենք անել։ Առաջի հերթին իհարկե հարկային արտոնությունների միջոցով, դրանից բացի թիրախային աջակցության ծրագրերով, նաև փոխելով մեր ժողովրդի գնումների վարքագիծը, խրախուսելու, որ մեր հայրենակիցները գնեն հայկականը, մեր տեղականը, աջակցելով տեղական արտադրողին, ստեղծելով աշխատատեղեր մեր հայրենակիցների համար։ Ասում են բարձր տեխնոլոգիաներ։ Առաջինը բարձր տեխնոլոգիաները կարևորվեցին և տեխնոլոգիական խթանման քաղաքականությունից սկսեց իրականացվել 2000 թվականներից։ Այն բարձր անունները, որը մենք լսում ենք, Microsoft-ի ինովացիոն հիմնադրամ, Synopsys և այլն եկել են Հայաստան 2000 թվականներին։ Ինչպես այն ժամանակ, այնպես էլ հիմա մենք կարող ենք ապահովել բարձր տեխնոլոգիական առաջընթաց և բարձր տեխնոլոգիաները կազմելու են 10% արդյունաբերություն։ Սա իրական է, միասին մենք այդ ամեն ինչը կարող ենք անել։ Մյուս խնդիրը, ինչպես պետք է պետությունը վերաբերվի իր ձեռնարկատիրոջ, իր արտադրողներին, իր բիզնեսմեններին, գործարկվելու է ներմուծման, փոխարինման քաղաքականություն։ Ասեք, այդ ոնց ենք ներմուծումները փոխարինելու։ 21 թվականին, երբ թուրքական ապրանքների վրա արգելք հայտարարվեց, հայկական արդյունաբերությունը, հայկական արտադրողները սկսեցին զարգանալ։ Դա հնարավոր է։ Դրա համար շահույթահարկի և ավելացված արժեքի չեղարկում ներմուծումների փոխարինման համար մեր մրցունակությունը ապահովող ռազմավարական ճյուղերում և բարձր սոցիալական ազդեցություն ունեցող ճյուղերում, մասնավորապես գյուղատնտեսություն, գյուղական ապրանքների վերամշակում, տեքստիլ արդյունաբերություն և այլն։ Պատկերացնում եք, չէ, եթե հանկարծ թուրքական գյուղատնտեսական ապրանքները կամ տեքստիլը հանկարծ գա Հայաստան, ինչ կլինի մեր արտադրողների վիճակը։ Չի կարող պետությունը ձեռքերը լվանալ, ասել շուկայի անտեսանելի ձեռքը կկարգավորի այս ամեն ինչը։ Աջակցություն տեղական արտադրողին։ Գործազրկություն, միջին աշխատավարձեր, ասում են 350,000 դրամ, գործազրկություն։ Այդ 350,000 դրամ թվում է, որ հիշեցնում են, մեր ամեն 4 աշխատողից 3-ը չի ստանում։ Հարկերն էլ հանեք և կտեսնեք։ Այսինքն, իրական քաղաքականություն ենք իրականացնելու, ոչ թե թվեր նկարելու, այլ երկրի զարգացումն ապահովելու, ստեղծված արդյունքը արդար բաշխելու, աշխատատեղներ ստեղծելու, գործազրկությունը
նվազագույնի հասցնելու ուղղությամբ։ Իսկ ինչպես այդ հարցին կպատասխանի իմ ընկեր, բոլորից քաջ հայտնի Արծվիկ Մինասյանը։ Միասին այդ հարցին կպատասխանենք։